հայրիկի հետ պատրաստել ենք խմոր, որ ստանալու ենք մեր անվանական տարածքը։ Ոչ կլիպ չես։ Սկսում ենք ձուն հարել։ Վելացնում ենք շաքարավը։ Ավելացնում ենք ձետ։ Պատրաստում եք մենակ անվան առաջին տաները։ Արդյունվոր տարվեսը։ Արեն, թե հայք, Սոյակ Սերջը, ուր է ստարվակա։ Ես Դավիտն եմ, իմա հման առաջին տարը դնել։ Իմա Մայա։ Թե գայան է, ես գայան եմ։ Ուր եք պանվան առաջին տարը գայան է։ Որն եք պանվան առաջին տարը։ Գն։ Ես Դաթևն եմ, իման բան առաջին տարը դնել։ Ես Արմենն եմ, Արմեն։ Ես Հանան եմ։ Որն եք պանվան առաջին տարը։ Ինչ համունի մտարը։ Հաղցրավենիքի համունի, հավանեցի, համեղեր ստացվել։ Շատ համեղեր ստացվել։ Իմ տտարը կոնֆետի համի էր։ Իսկ ատարի մասին ինչ կպատմես։ Իմ ատարը թխվածքի համը, ատարը ապել ստարը տարը։ Իսկ ինչպես։ Ես ոչիկը կծել եմ։ Մայա ջան, ինչ կպատմես մտարի մասին։ Մտարի համը ունի կոնֆետի համ։ Իմ հտարը քաղցր խմորի համ ունի։ Սրտարը շատ համեղ էր եւ շատ համեղ։ Շատ սիրուն էր։ Իմ տանը նարինջի համ ունի։ Ատարը միջ խնձորի համ էր։ Շատ անուշ հոտ է գալի ետարից, լինակ յասամանի հոտ։ Իսկ սիրում ես յասամաններ։ Այո։ Իմ ետարը նարնջի համ էր։ Իմ տարը նման էր գաթայի համի։ Իմ տարը շատ քաղցր է։ Շնորհակալություն Տիգրանի մայրիկին, որ մեզ օգնեց, մենք քաղցր տարեր ունեցանք։